Ռուսաստանի Վորոնեժ քաղաքն այս գիշեր հարձակման է ենթարկվել ուկրաինական անօթաչու թռչող սարքերի կողմից։ Вот, всё выбило. Под машину, наверное, успел. Ահա պայթեց, ես կարողացա մի կերպ թաքնվել մեքենայի տակ, այրվում է բնակարան, պատուհանները պայթել են։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տվյալներով Վորոնեժի մարզի տարածքում 5 անօթաչու թռչող սարք են խոցել, 3-ը չեզոքացրել, եւս 4 անօթաչու թռչող սարք չեզոքացրել են Բելգրադի մարզի օդում։ Վորոնեժի Սավյացկի թաղամասում անօթաչու թռչող սարքի բեկորները հարվածել են բազմահարկ բնակելի շենքին, 10-ամյա աղջիկ թեթև վիրավորվել է, հայտնել է նահանգապետ Ալեքսանդր Գուսյովը։ 2 օր առաջ էլ Ազովիցովի վրա ուկրաինական կողմը խոցել էր ռուսական A-50 հեռահար ռադարային հայտնաբերման ինքնաթիռը եւ Il-22M ինքնաթիր։ Ճակատում, սակայն, իրավիճակը չի փոխվել։ Ռուսական ուժերը շարունակում են ակտիվ գրոհները մի քանի ուղություններով, սակայն լուրջ առաջխաղացում չեն արձանագրում։ Ուկրաինայի զինված ուժերի ներկայացուցիչ Ալեքսանդր Շտուպունը այսօր հայտնել է, որ ռուսական զորքերը նոր նպատակ են դրել իրենց առաջ՝ գրավել Դոնեցկի մարզում գտնվող Նավա Միխայլովկան։ Ճշնամին ամենաակտիվն է Մարինսկու և Ավդեևկայի ուղություններում, մասնավորապես նա փորձում է շրջապատել Ավդեևկան և այժմ նպատակ ունի մտնել Նովոմիխայելովկա, որպեսի ամբողջությամբ գրավի այն։ Շտուպունի խոսքով ռուսներն էլ ավելի ակտիվ են սկսել օգտագործել զրահատեխնիկան ու առաջնագծի ավիացիան։ Ռազմական հարցերով փորձագետ Յուրի Ֆյոդորովի կարծիքով կարելի է պնդել, որ հոկտեմբերի կեսերից սկսված ռուսական հարձակումը դեռ շարունակվում է, սակայն Российское командование пытается изменить ситуацию. Այսօր ռուսական բանակում ուժերի վերախմբավորման նման մի բան է տեղի ունենում։ Նրանք փորձում են որոշակի նոր հնարավորություններ ստեղծել հարձակումը շարունակելու համար։ Ինձ թվում է, Ուկրաինայում ռուսական բանակի հարձակողական ներուժը այժմ սպառված է կամ գրեթե սպառված է։ Այս ֆոնին Դավոսում Ուկրաինայի նախագահ իր իսկ խոսքով ԱՄՆ պետ քարտուղարի հետ առարկայական հանդիպում է ունեցել։ Մենք քննարկել ենք Ուկրաինայի և Միացյալ Նահանգների միջև հետագա պաշտպանական համագործակցությունը։ Մեր պետության համար հատկապես կարևոր են հակաօդային պաշտպանությունը և հեռահար հնարավորությունները։ Շնորհակալություն Միացյալ Նահանգների նախագահին, կոնգրեսին և ողջ ամերիկացի ժողովրդին Ուկրաինայի շարունակական և հզոր օգնության համար։ Մինչ այդ էլ Դավոսում Զելենսկին ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ էր հանդիպել։ Հանդիպման արդյունքների մասին Ուկրաինայի նախագահը խոսել է Telegram-ի ալիքում, նշելով, թե քննարկել են իրավիճակը ռազմիդաշտում, ուկրաինական հակաօդային պաշտպանության համագարկի հետագա ամրապնդումը, ՆԱՏՕ-ի հաջորդ գագաթնաժողովի նախապատրաստումը Վաշինգտոնում։ Ավելի վաղ շվեցարական այս քաղաքում միջազգային տնտեսական ֆորումի շրջանակներում քննարկվել է Ուկրաինայի դերևս 2022-ին ներկայացրած խաղաղության բանաձևը։ Ուկրաինայի Գերագույն Ռադայի պատգամավոր Ալեքսեյ Գոնչարենկոյի խոսքով այս բանաձևն այն մասին է, թե ինչի մասին պետք է բանակցել Ռուսաստանի հետ, բայց նախ ուկրաինացի պատգամավորի խոսքով ռուսներին պետք է ստիպել նստել այդ բանակցային սեղանի շուրջ։ Вот за такой стол переговоров сесть. Ռուսաստանին բանակցային սեղանի շուրջ նստեցնելու միայն մեկ ճանապարհ կա՝ ուժ ճնշում հաղթանակներ ռազմիդաշտում։ Դա անելու այլ եղանակներ չկան, ուստի քանի դեռ դա տեղի չի ունեցել, խաղաղության բանաձևի ողջ քննարկումը դիվանագիտություն է, կարևոր է, բայց իհարկե դա որևէ լուրջ հետևանք չի ունենա։ Արևմուտքը չպետք է դադարեցնի Ուկրաինային զենք և փող մատակարարել, եթե ցանկանում է, որ Կիևը հաջողի պատերազմում, Դավոսում հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյեն։ Ուկրաինան կարող է հաղթել այս պատերազմում, բայց մենք պետք է շարունակենք ուժեղացնել նրանց պայքարը, ասել է նա համաշխարհային տնտեսական ֆորումին, կոչ անելով Կիևի արևմտյան դաշնակիցներին շարունակել զենք մատակարարել Ուկրաինային։